Արցախի զորքերը հանեցին կարմիր շուկայի տարածքից, կապանի հենակետը հանձնվեց Ադրբեջանին։ Շաբաթն անցավ հերթական կեղծ լուրերով։ Եկեք միասին բացահայտենք շաբաթվա ստերը։ Մարտի 13-ին լրատվամիջոցները գրել էին, թե Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, գեներալ Մուրադովը և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչը պահանջում են, որպեսզի պաշտպանության բանակի հրամանատարը զորքերը դուրս բերի կարմիր շուկայի տարածքից։ Կարմիր շուկա համայնքից Արցախի պաշտպանության բանակի զորքերը դուրս բերելու տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում։ Այս մասին հայտնել են Արցախի պաշտպանության բանակից։ Մարտի 9-ին թերթերից մեկը հղում անելով իր աղբյուրներին գրել էր, թե Նիկոլ Փաշինյանը խոստացել է հրաժարական տալ մարտի 9-ին կամ 10-ին, որից հետո պետք է կազմակերպեն արտահերթ ընտրություններ։ Այս տեղեկատվությունը, սակայն, կրկին կեղծ է։ Նիկոլ Փաշինյանը մինչ օրս շարունակում է պաշտոնավարել և հրաժարական ներկայացնելու է արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ օրենքով սահմանված կարգով։ Տելեգրամյան ալիքներից մեկը գրել էր, թե վարչապետը որոշում է կայացրել մարտի 15-ից կրկին խիստ սահմանափակումներ մտցնել կորոնավիրուսի պատճառաբանությամբ։ Կորոնավիրուսային հիվանդության համավարակով պայմանավորված ամբողջական և խիստ սահմանափակումներ սահմանելու մասին լուրերը չեն համապատասխանում իրականությանը։ Այս մասին հաղորդագրություն է տարածել առողջապահության նախարարությունը, հավելելով, որ այս պահին նման հարց չի քննարկվում։ Նախորդ շաբաթ համացանցում տեսանյութ էր հրապարակվել, որտեղ նշվում էր, թե կապանում գտնվող հենակետերից մեկը հանձնվելու է Ադրբեջանի։ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը լրագրողների հետ զրույցում առադարձել է այս թեմային։ Որևէ դիրքի հանձնելու մասին խոսք չի եղել և չի լինում։ Մարտի 10-ին հեռուստաընկերություններից մեկի հաղորդման ժամանակ նշվել էր, թե Լևոն Տեր-Պետրոսյանն առաջինն էր, որ 3 տասնամյակ առաջ փորձում էր համոզել ժողովրդին, թե նորանկախ Հայաստանի պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածությունն է։ Հայազգային կոնգրեսի մամուլի խոսնակ Արման Մուսինյանը հերքել է Լևոն Տեր-Պետրոսյանին վերագրող այս միտքը ու հույս հայտնել, որ հեղինակը ներողություն կխնդրի մոլորության մեջ գցելու համար։ Լևոն Տեր-Պետրոսյանին այս միտքը վաղուց են վերագրում, այն շրջանառվել է տարբեր անհատների և լրատվականների միջոցով, սակայն տարիներ շարունակ որևէ մեկին չի հաջողվել ապացուցել, որ Տեր-Պետրոսյանը նման միտք է արտահայտել։ Ադրբեջանական լրատվամիջոցները տարածել էին տեղեկատվություն, թե Լիդիան Արմենիա ընկերությունը հայտ է ներկայացրել Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի հանքերի շահագործման համար։ Լիդիան Արմենիա ընկերությունը տեղեկատվությունը անհեթեթություն է որակել, հայտնելով, որ այդ ինֆորմացիան իրականության հետ կապ չունի։ Միասին կանխենք ստերն ու մաքրենք լրահոսը, տարբերակենք հավաստի ինֆորմացիան կեղծ լուրերից։